Օգոստոսի 7-ին առաջին փուլն էր մտել Միացյալ Նահանգների պատժամիջոցները, որը հիմնականում ուրեմն վերաբերվում էր մեքենաշինության եւ մի շարք այլ ոլորտներին, եւ նրանք հայտարարել էին, որ պատժամիջոցների երկրորդ փուլը կյանքի է կոչվելու նոյեմբերի 5-ին, եւ աշխարհի բոլոր երկրներին կոչ էին անում, որպեսզի նվազեցնեն համագործակցությունը Իրանի Իսլամական Հանրապետության հետ, հատկապես նավթային ոլորտի համագործակցությունները նվազեցնեն։ Այսօր նրանք հայտարարում են, որ այն երկրները, ովքեր որ լսել են իրենց խորհուրդը և նվազեցրել են համագործակցությունը Իրանի Իսլամական Հանրապետության հետ, որոշակի զիջումներ նրանց կտրվի։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ արդեն քննարկման է ենթարկվում 8 երկրների ուրեմն ցանկը, որոնք կարող են դեռևս 180 օր ուրեմն նավթի արկ վաճառք իրականացնել Իրանի Իսլամական Հանրապետության հետ, սակայն այդ 180 օրը այլևս չի երկարացվելու։ Այսինքն 180 օր նրանց տրամադրվում է, որպեսզի նրանք կարողանան աստիճանաբար նվազագույնի հասցնել Իրանից նավթ գնելու հնարավորությունները։ Այս երկրների անունները Մայք Պոմպեոն ուրեմն հրապարակեց, նրանցից երեքի անունը հստակ հրապարակեց, դրանք էին Ճապոնիան, ուրեմն Հնդկաստանը և Հյուսիսային Կորեան։ Քննարկվեց նաև Չինաստանի հարցը, նշելով, որ Չինաստանը ուրեմն բավական լուրջ քայլեր է իրականացնում Իրանի հետ նավթի գնման պակասեցման շրջանակներում, և հնարավոր է Չինաստանը ևս ընդգրկվի այս ցանկի մեջ։ Մնացած երկրների անունները, դրանք պարզապես այսօր հիպոթետիկ պատտվում են, և քննարկվում է և Եգիպտոսի, և Թուրքիայի հարցը, որ նրանք ևս կարող են ընդգրկվել ուրեմն այս ցուցակների մեջ, սակայն հստակեցումները առաջի 4 երկրների մասին է խոսքը գնում։ Ինչ է ցանկանում Միացյալ Նահանգները իդեմս Trump-ի. Նրանք փորձում են նավթի միջոցով, քանի որ նավթն է հիմնական, կարելի ասել, Իրանի բյուջեն, այսպես ասած, լցնում, նրանք փորձում են նավթին, ուրեմն նավթի շրջանակներում պատժամիջոցներ կիրառելով ծնկի բերել Իրանի Իսլամական Հանրապետությանը։ Մենք տեսնում ենք, որ Իրանում տեղի ունենում իսկապես բավական մեծ ցույցեր, որոնք դեմ են ուղղված Միացյալ Նահանգների քաղաքականությանը, նշելով, որ նրանք այն բոլոր պայմանագրերը, որոնք կնքվել են մինչև այդ, հավատարիմ են մնացել այս պայմանագրերին, սակայն այսօր տեսնում ենք, որ Միացյալ Նահանգները միակողմանիորեն խախտելով այս պայմանագրի կետերը, մի բան էլ պատժամիջոցներ է կիրառում Իրանի Իսլամական Հանրապետության նկատմամբ։ Պետք է փաստեմ, որ եվրոպական երկրները, այդ թվում Ֆրանսիան, ուրեմն Մեծ Բրիտանիան և Գերմանիան, ուրեմն խոստացել են, որ պետք է աջակցեն Իրանի Իսլամական Հանրապետությանը, և ամեն կերպ աջակցելու են բոլոր այն վնասները, որ կկրի Իրանը, նրանք փորձելու են փոխհատուցել։ Ուրեմն այս հայտարարություններին միացել է նաև Ռուսաստանի Դաշնությունը։ Բնականաբար Միացյալ Նահանգները հայտարարել է, որ այս 180 օրվա արգելանքը չի վերաբերվելու այս երկրներին, այսինքն Միացյալ Նահանգները պատժամիջոցներ կկիրառի Ռուսաստանի, Մեծ Բրիտանիայի, ուրեմն Ֆրանսիայի և Գերմանիայի նկատմամբ, եթե նրանք շարունակեն նավթի ոլորտում համագործակցել Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Պետք է փաստեմ նաև, որ ուրեմն գրեթե 700 անուն ուրեմն սև ցուցակի մեջ հայտնվել են 700 ֆիզիկական անձանց և ընկերությունների անուններ, որոնք հայտնվել են Միացյալ Նահանգների սև ցուցակում, որոնք համագործակցել են Իրանի Իսլամական Հանրապետության հետ, և նրանք այսպես թե այնպես համագործակցել են նրա տնտեսական ուրեմն տնտեսության որևէ ճյուղերի հետ, այսինքն նրանք հայտնվել են այս սև ցուցակում, որը աննախադեպ է իր քանակով։ Ցուցակները դեռևս ամբողջովին ուրեմն հրապարակված չեն, և այս պահի դրությամբ դժվար է ասել Հայաստանից կան ֆիզիկական անձիկ թե ոչ։ Պետք է փաստեմ, որ Հայաստանի Հանրապետության առևտրաշրջանառությունը Իրանի Իսլամական Հանրապետության հետ շատ մեծ չէ, ընդհանուր առմամբ երկու երկրների առևտրաշրջանառությունը մոտավորապես 300 միլիոնի շրջանակներում է, մինչդեռ եթե դիտարկենք, Ադրբեջանի Հանրապետությունը շատ ավելի մեծ է, բայց այստեղ մենք ցուցակի մեջ Հայաստանի որևէ ֆիզիկական անձի մասին խոսելը, կարծում եմ, դեռ վաղ է, մինչև որ ցուցակները պաշտոնապես չհրապարակվեն և մենք չկարողանանք ուսումնասիրել և գտնել, որոնք են ուրեմն հայկական ծագման ապրանքների կամ ֆիզիկական անձանց անունները։ Պետք է փաստեմ, որ ճնշումները Հայաստանի վրա այս հարթության շրջանակներում նոր չեն։ Դեռևս 90-ական թվականներից Հայաստանի Հանրապետությունը անդադար ուրեմն այսպես տարբեր քաղաքական գործիչների մակարդակում նշվել է, որ Հայաստանը պետք է վերանայի Իրանի Իսլամական Հանրապետության հետ հարաբերությունները, սակայն Հայաստանի նախկին իշխանությունները և կարծում եմ գործող իշխանությունները ևս պետք է հասկացնեն Միացյալ Նահանգներին, որ սա խոսքը գնում է կենսական շահերի մասին, այսինքն մենք չունենք մեծ հաշվով ընտրություն և ընտրենք Իրանի Իսլամական Հանրապետության, սա կենսական շահեր է Հայաստանի Հանրապետության համար, և փակելով Իրանի հետ սահմանը, փաստացի մենք մնում ենք միայն ու միայն Վրաստանի, ուրեմն Վրաստանից կախվածություն ունենալով արտաքին աշխարհի հետ կապ ունենալու համար, այսինքն սա կենսական շահերի մասին է խոսքը, և կարծում եմ մեր
Գործող իշխանությունները պետք է բավական ակտիվ համագործակցեն թե Միացյալ Նահանգների, թե Եվրոպական երկրների հետ, փորձելով հասկացնել ուրեմն Հայաստանի Հանրապետության ուրեմն իրավիճակը և հաշվի առնելով նաև Հայաստանի ոչ այնքան մեծ առևտրաշրջանառությունը, չեմ կարծում, որ շատ լուրջ, այսպես ասած, ճնշումներ կլինի։ Այո, կոչեր եղել են և առաջին կոչերը մենք հիշում ենք, որ Միացյալ Նահանգների ուրեմն դեսպանի մակարդակով էր եղել, որ պետք է հայ բիզնեսմենները համագործակցեն Միացյալ Նահանգների դեսպանատան հետ և խորհուրդ տրվի նրանց, թե որ կառույցների հետ կարող են համագործակցել և որոնց հետ ոչ։ Սա իհարկե, երբ որ մենք նայում ենք, սա ներքին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի միջամտության փորձ է, բայց այնուամենայնիվ ստեղծված իրավիճակը ցույց է տալիս, որ Միացյալ Նահանգների իդեմս նախագահի իրականացնում են իրենց բոլոր տված խոստումները այս հարթության մեջ։ Պետք է արտաքին գերատեսչությունները պարզապես բավական ակտիվ աշխատեն, համագործակցելով նաև այս դեպքում մեր պարագայում ամերիկահայ լոբիի հետ, և պետք է հիշատակենք, որ մենք ունենք այնտեղ բավական ներկայացուցիչական մարմիններ, որոնց միջոցով կարող ենք բարձրացնել ձայնը ընդհանուր մինչև Միացյալ Նահանգների նախագահին հասցնելով Հայաստանի իրավիճակը։ Այսինքն, եթե մենք կարողանանք ճիշտ աշխատել, ես կարծում եմ Հայաստանի ևս բացառություններ հնարավոր է իրականացնել։ Հակառակ դեպքում, այո, իհարկե, Ադրբեջանի բացառություն անելով կողմնակալություն է լինում, որը խստակումինս քննադատվելու է հենց մեր կողմից։